Սկսենք հանրավակից։ Հանրավակը ոչինչ չասող հանրավակ է։ Ինչու՞։ Հավաքվել էին, որտեվ այնտեղ հավաքվել են նախկին բանակաթալանազները, նախկին ռևաշիստները։ Դրանց համար հայրենիք նշանակություն չունի։ Դրանք գալիս են մի նպատակ ունեն, գալու ունեցված կպապանելու ռևանշիստական մոտիվներով աթոռին տիրանալու, թե չէ հայրենիքի մասին մտածող մարդիկը տեղ չկա։ 130 տարի այդ կուսակցությունը տեսել ենք, ովքեր են խոսում են ցեղասպանությունից, խոսում են ամեն ինչից, որոնց իրանց ձերքա տալիս։ Մի խոսքով, եթե այսօր ուզենաս արևմտյան Հայաստան էլ տաս, Սասուն էլ տաս, Ստամբուլն էլ տաս, մեկա դրանց սրտով չի, չեն կանում, որտեղ էլ խոսելիք չեն ունեն այս մարդիկ, խոսելու բան չկա։ Միակ այդ մի բանից կախվել են, ցեղասպանություն, հասկացանք ցեղասպանություն, 130 տարի կրկնում եք, մինչև երբ, լացելով, ողպալով երկիր չեն կառուցի։ Հիմա այս ռևանշիստները ակտիվացել են, խոսում են այն մարդիկ, են իրենց լիդերը, Հայաստան դաշինքի լիդերը, լսեցի ինչ-որ ոտքը դահուկ քշելուց, Քոչարի նկատում ենք, հա։ Դուք հանրավակ եք կազմակերպում, նույնիսկ փայտե հենակներով կարող էի գալ, մարդկանց ուղարկել, որտեղ ասելիք չունի, եթե մի բան էլ ասի, իրան հակասող բան կասի, անհավասարակշռ մարդ է, վերջի հարցազրույցները ցույց տվեց, որ իրենց թիմակից է դաշնակ են, դաշտան են, ինչ են, տես մի բան, այդ կուսակցությունները լրագրողի մոտ նստած, հենա բաժակը տեսա, հիշեցի, բաժակ են ջարդում, ես վերջերս Ֆեյսբուքի, այո, բանը, հանրապետ դաշնակների լիդերներից մեկը անում է լավ, գեղամ չգիտեմ ինչ։ Չէ, հնարավոր է, որ պատահի դա։ Հա դե, բանա, էլի, անհավասարակշիր մարդիկ են, են Իշխան Սաղաթելյան կա, ես վերջերս Ֆեյսբուքյան մի հարցազրույցի ժամանակ արդեն հասկացել են լրագրողներն էլ, որ սրանք վիրավոր գազանի նման իրանց պահվածք են պահում, բաժակ արդեն թղթից էր դրած։ Դրանից առաջ էլ են Ռուբեն Հակոբյան կար, բաժակ էր շպրտում, անհավասարակշռ ինչ-որ կուսակցություն, հա, էլի միթիզականներ, հա, այտենց ամբապ գորգոր բառեր են ասում, հայրենիքի մասին մտածող եք, հավաքեք ձեր թիմին, ձեր լիդերներին, գնացեք Արցախ, գնացեք Սեյրան Օհանյանի հետ, Ռոբերտ Քոչարյանի հետ, ձեր վիլաները, Արցախից եկած այդ մեր ընկերները, մեր քաղաքացիները, որոնք կառավարության դեմ տան հարց են ուզում լուծեն, Սեյրան Օհանյանի տանը թող տան տեղավորվեն, հաստատ կտեղավորվեն, էլ բանի խնդիր չի լինի, շենքի խնդիր չի լինի, բնակարանի խնդիր չի լինի, խոսում են այն մարդիկ, ովքոր ամբողջ բանակը թալանել են, խոսում են Արցախից, որոնք Արցախի հերոս են սպանել, Ռոբերտ Քոչարյանը ինչ գործ ունի, ես այսօր ուղղակի զայրացած եմ, մեր իշխանությունների մեղքը կա, որ մինչև այսօր այս հանցագործը բանդում չի, ուղղակի զարմանում եմ, արդարադատություն է, արդարադատություն է, ժողովրդի ասում է բարձրացել է, որ ներվայնա ինքն էլ է, չի, ժողովրդն էլ արդեն զայրացած ասում է, հա, թալանել է, բայց ինչու բանդում չի, արդարադատություն են իրականացնում 4 տարի, ես ինչ է, ես ինչ սերիալներ է, ես ինչ հետաքրքիր բան է, հիմա չեմ հասկանում, ես էլ եմ զայրացած, այդ ոնց է, իրենց ռեժիմի ժամանակում մարդում գիշերով դատում էին, իրանց ռեժիմով ինձ շղթաներով էին տանում բանդի, բանդ, վանդախուց, խոսում են այն մարդիկ, ովքեր թալանել են, ովքեր այդ խնդիրները ինչ են թալանել, դուք 20 տարի ապրել եք, պայքարել եք իրենց դեմ, կասեք օրինակ ինչն են թալանել, ինչն են թալանել, թալանել են, որ այսօր մեր պարտության պատճառը թալաննա, մենք կրվել ենք 50-ական թվականի զենքերով, իսկ իրանք վիլա են կառուցել, այդ մի ոտանին, որ այսօր լավը մի ոտով է, երկու ոտքով էլ ինչ են անելու, թալանել է, բայց 20-ը 50-ի վրա շենք ունի, բայց այդի թալան չի, Ռոբերտ Քոչարյանի վիլաներն ու հարստությունները, միլիոնները, որ դնեին բանակի վրա, այսօր մենք պարտվենք, չենք ունեցել, ռազմարդյունաբերություն ենք ունեցել, դեր ժամանակակից սարքավորումներ, տեխնոլոգիաներ, հեռադիտակներ ենք արտադրել, իրանց բիզնեսի համար արենայում դուշ չի եկել մեր արտադրանքը, ամեն ինչ գիտենք, չէ,
Մենք էլ ենք ապրում, մենք էլ ենք տեսնում, ունենք ընկերներ, խոսում են միասնական պետությունից, երկիրը հազիվ հասել ենք, անկախություն ենք ձերբերել, ձեր արդեն Ռոբերտ Քոչյանը սկսել է տեսնում ես ինչերից է խոսում, միասնական պետությունից։ Եկեք խոսենք հանրահավաքը, իր ազդեցությունը թողել է հանրության մեջ, օրինակ մարդիկ կարող են գնալ Ռոբերտ Քոչյանի հետևից, վստահել Սերժ Սարգսյանին, ցանկանան, որպեսզի դաշնակցությունը հանրապետականները հետ գան նորից իշխանության։ Բուն նպատակը հանրահավաքի, կարծեք թե դա է եղել։ Ինչ է կարծում հայ ժողովուրդը, հայ հասարակությունը, ընտրողները, քաղաքացիները կարող են նորից վստահել այդ ռեժիմին, թե հայ ժողովուրդը տեսելա, որ անցածին վերադարձ չի լինի։ Ժողովուրդը այս իրենց արած հանրահավաքը ավելի շատ օգուտ տվեց իշխանություններին, քան վնաս։ Ինչով։ Նրանով, որ իշխանության գլխին կանգնածը Եվրոպայում Հայաստանի ճակատագրի հարցով էր զբաղված, ինքը ստեղ միտինգ էր անում, որ Արցախը վաճառում է։ Սրանք տակտիկական ինչ-որ ձևը գտել է Նիկոլից մի ինչ-որ բան քավեն, հեղափոխություն անեն, իշխանափոխություն անեն, բայց չունեն ռազմավարություն։ Ճանապարհ փակելով այսօր իշխանություն չես գա, դա 100 տարի մեկ է լինում Նիկոլ Փաշինյանի արած այդ տակտիկական քայլերը, այսօր էլ արդեն ընդունելի չի, դա 1000 տարի մեկ է լինում ճանապարհ ես փակում, այսօր ճանապարհ փակողին պետք է դատես, կա քաղաքակիր ձև ճանապարհ փակել, բայց ժողովրդը 30-25 տարի տեսել է, որ սրանք ովքեր են եղել, ուրիշ բանա նոր ուժ հայտնվի, ընտրությունների միջոցով կարողանան գալ իշխանության, թե չէ ես վերադարձ երբեք չի լինի ես նախկիներին, Ռոբերտ Քոչյանի օրով ենք տեսել, Սերժ Սարգսյանի օրով ենք տեսել ենք այնտեղ կանգնած թալանչիները ովքեր են, իրենց կողքին կանգնածները ովքեր են, ինչքան ուզենան խփենք, ինչքան ուզենան մի խոսքով ժողովուրդը հասկացել է, որ հույս դնել չի լինի նախկինին, վերադարձ չի լինի։ Հավատում եմ, ես ժողովրդիդ մի մասնիկ լինելով շփվում եմ ժողովրդիդ, տեսնում եմ, որ նման բան չկա, մանավանդ մարզերում։ Այսօր գյուղացին իր աշխատանքը ունի, հասկանում է, գիտի մեղավորը։ Պատմեք գյուղերից։ Գյուղերի հետ շատ եք շփվում։ Գյուղերում շփվում ենք, մանավանդ այս վերջի քարոզարշավին ավելի շատ շփվեցինք տեղական ինքնակառավարման ընտրությունների հետ կապված, ժողովրդի դժգոհություն մեծ ամասնություն է գալիս նրանից, որ ինչու այս հանցագործները հիմա բանդում չեն, առաջինը դա է։ Ինչ պատասխան եք դուք տալիս։ Դե պատասխան ասում են թալանել են թանախի չէ, չեն գնում։ Դուք ինչ եք պատասխանում։ Ես էլ պատասխանում եմ, որ չենք ուզում նմանվել իրենց, թալանը ինչ-որ չափով հետ է վերադարձվել, անունները չգիտեմ, են հարկայինի նախարար կար, Սաշիկ Սարգսյանը, Սաշիկը ակին մուծվել է, էտի լսել ենք, գիտենք ինֆորմացիան, բայց դա Քոչարյանի մասով առաջինը ժողովրդը դա է ասում, Ռոբերտ Քոչյանը ինչու բանդում չի, այսօր ինչ գործ ունի դա հոխորտա, այդ թալանչին, այս մեր հերոսներին սպանողը, մարտի 1 անողը, հոկտեմբերի 27 անողը այսօր ազատության մեջ է, ժողովրդը դրանից է դժգոհում, ժողովրդին ինչ է պետք, ասում է հոկտեմբերի 27-ը թող բացահայտեն, մարտի 1-ը թող բացահայտեն, տեսնենք։ Մենք ես պարկասով այդ բանի բոլոր ժամանակների դժողներից մեկն եմ եղել, 2003 թվականի լույս 13-ի գիշերը, ինչպիսի դաժան ծեծով եմ ենթարկվել, հայտնվել եմ բանդում, նախկին պաշտպանության նախարար Վաղարշակ Արփունյան հետ 42 օր պահեցին Բերդում, հետո էլ ասում են ազգային անվտանգ չէ, հետո էլ ասում են հանցակազմ չկա, բա ով է դրա պատասխանը տալու, շղթաներով էին տանում, ծեծելով, այդ բանդան, այսօր մեկին ոստիկանը մոտիկանում ասում է վաղը իշխանափոխություն կլինի, քեզ պատժեն իրավամարմինների մարդիկ, այսօր ոստիկանը այս նոր իշխանությունների ժամանակ հաքին բան է փոխվել, փոխվել է ոստիկանը, դարել է մարդու լավ տեսակ, ոստիկանի հետ մարդը հույս է կապում, իրանց ժամանակ ջարդում էին, սպանում էին, ես այդ բոլոր ժամանակների միտինգավորներից եմ եղել, ակտիվ կյանքը սիրել եմ քաղաքական դաշտում, գնացել եմ, եկել եմ, մի
ծառ կտրելու համար բնապապանական ակցիա ել եմ մասնակից եղել։ Տեսել եմ ինչ դահիճ ձևով էին մոտիկանում մեզ։ Բա բան չի փոխվի, փոխվել է, ոչ չի փոխվի։ Ժողովուրդ այսօր քաղաքացին նորմալ ապրում է, գյուղում արարում է, ստեղծում է, դե պատերազմ ա եղել, ամեն ինչ եղել ա, այս COVID-ն ա եղել, դրա համար էլ դժգոհությունը շատացել ա ժողովրդի մեջ, ինչ է, բայց դա բնական ա։ Օրինակ հիմա ինչ որ մեկից կարող են ունեցված խլել, ոնց որ նախ կինում։ Չկա նման բան, չի լինի, հնարավոր բան չի։ Տեսեք, օրինակ հանրահավաքի ժամանակ Սեյրան Օհանյանի կինը եկել էր մի պայուսակով, որն ասում ա պարակումի 98,000 դոլար արժեր։ Եթե սուտ լիներ, արդեն 3 օր է անցել, հերքում կլիներ։ Այո։ Ինչպես է պատահում, որ պաշտպանության նախկին նախարարի կինը ունենում է 98,000 դոլարն ու փոսը։ Դե հիմա պատերազմի արդյունքից երևաց էլի, որ կարա ունենա, չէ՞, այդ զինվորի հաշվին, առողջապահության հաշվին, այդ իր թալանի հաշվին մենք վարձվել ենք։ Չենք ունեցել լիարժեք սպառազինություն։ Եթե 98,000 ես մամուլում տեսա այդ իր ձերքիցում կայի բանը, գույնը, կարմիր, ինչ որ գույնի, չգիտեմ, ինչ թանկարժե կաշի, որտե ես երազով էլ չեմ տեսնի։ Բա ի՞նչ գործ ունի պաշտպանության նախարարը, այդ հալա 200-300 դոլար հասկացա։ Բա չես համաչում այն դեր։ Հա, դա էլ խոսում ես բանակը քանդելու մասին։ Բանը քանդողը դու ես եղել։ Դու քեզ հարց չես տալիս, այդ միտինգավորներից մեկը հարց չի տալիս, այդ տարածության մասի սարի բարձության շենքը քեզ որտեղից։ Հա։ Կինը ում կնոջից ալա, որ այդ սունկ են կրում ա։ Բա միջի պարունակությունը ինչ պտի լինի, եթե սունկ են դա ա, 90,000 դոլար ինչ որ։ Մարդիկ գնատել են, չէ, նայել են, համացանցում կա, դե թող հերքում անի։ Թող վերի այդ ճամբրուկը, այդ իր ձերքի սունկ են, վերի տանենք աջուրտի կենտրոն, որոշեն գինը, եթե իրոք սուտ ա։ Լավ, Քոչյանի նպատակը ո՞րն ա։ Քոչյանի նպատակը ունեցվածքը պահելն ա, որ մեկը բանդում հայտնվելու ա, դե պահում ա մի քանի հատ խամաչիկ, թալանչի, դե փողը տալիս են, փաստաբաները, փողի տերն ա, չէ, կարա մի ստորագրություն փոխի, մի պարբերությամբ նոր բան ա առաջարկի, գնան դադավարությունը սենց անիմաստ շարունակվում ա, այդա որ իրա թալանը ունեցվածքը պահել, միակ նպատակը դա, ուրիշ բան չկա, իր համար հայրենիք, ինքը պտի ծնված չլներ, ոչ ինքը, ոչ Ռոբերտ Քոչյան, այս երկիրը ծաղկած երկիր կլներ, երկուսն էլ ծնվել են որպես չարիք, թող մնար իրանց գյուղում, Դաշբուլախ գյուղից է, Ասկերանի շրջանի Դաշբուլախ գյուղում, այդ պատերազմի տարիներին եղել են, գիտենք, ասում են, մենար ընդ է գարը պահեր ավելի լավ էր, քան ստեկավստե ես երկու հատվածում ապրող ես երկու մեր հայրենակիցների մեջ թշմանանք սերմանեց, այդ վիժվածքը, ով ա եղել դա։ Լավ, ինչ ա լինելու, եթե սահմանում իրավիճակը ինչպես ա լինելու, իշխանությունը ասենք հիմա ընտրություններ անցած տարի ավարտվել են, քաղաքացական պայմանագիրը ընտրվել ա, իշխող ուժը, հիմա ինչ ա լինելու հետագայում, ասես, որ նայեք սահմանում ինչ ա լինելու, հանրության ներսում ինչ ա լինելու։ Որ իրենք չխառնվեն, ամեն ինչ լավ կլինի, սահմանի հարցներ կլուծվի, այդ չափագրման նախկին խորհրդային սահմանը կգծվի, կասվի, խաղաղություն կլինի։ Հավատում եք խաղաղությանը։ Ես հավատում եմ, որ հայերեն մի սիրուն 4 վանքանի մի բառ կա, դա կոչվում ա, արդեն ասեցի, խաղաղություն։ Խաղաղություն։ Այո։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, մեր հրավերներին համար։